FIFA-ի մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների ձերբակալություններից մեկ օր անց և կազմակերպության նախագահի ընտրություններից մեկ օր առաջ համաշխարհային ֆուտբոլը գրեթե պառակտման եզրին է։ FIFA-ի կազմում գործող ամենաազդեցիկ և հարուստ կառույցը ֆուտբոլային ֆեդերացիաների եվրոպական ընկերակցությունը UEFA-ն հայտարարում է, Բլատերը պետք է հեռանա կազմակերպության ղեկավարի պաշտոնից։ Այս մասին մի քանի ժամ առաջ Ցյուրիխում հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց UEFA-ի նախագահ Միշել Պլատինին։ Ես անչափ սիրում եմ FIFA-ն, ես պաշտում եմ այդ կազմակերպության պատմությունը, սակայն հետևելով վերջին իրադարձություններին պարզապես չեմ կարողանում գտնել իմ տեղը, այսօր շատ հստակ է, այսպես շարունակել չի կարելի, հայտարարում էր Պլատինին։ UEFA-ի նախագահի խոսքով այսօր կեսօրին իր ղեկավարած կազմակերպության անդամները հատուկ խորհրդակցություն են հրավիրել, որի ընթացքում որոշել են վաղակայանալիք ընտրությունների ընթացքում քվեարկել Բլատերի միակ մրցակցի հորդանանի արքայազն Ալի բին Հուսեյնի օգտին։ Այս որոշմանը հակված է UEFA-ին մաս կազմող 44 ֆեդերացիաներից մոտ 42-ը, 2-3 ազգային ֆեդերացիաներ դեռ տատանվում են, նշում էր Պլատինին։ UEFA-ի նախագահը լրագրողներին նաև պատմեց, որ այսօր առավոտյան հանդիպել է Բլատերի հետ, այս հանդիպման ընթացքում Պլատինին կոչ արել FIFA-ի նախագահին հրաժարական ներկայացնել և չմասնակցել վաղ նախատեսված ընտրություններին։ Երկար ժամանակ մենք աջակցում էինք նրան, եկել է սակայն մի պահ, երբ դա անելն արդեն անհնարին է։ Կարծում եմ, որ իրական ընկերության որակը հենց դիմացինին ճշմարտությունն ասելու մեջ է։ Ես իհարկե նրա կրտսեր ընկերն եմ, Բլատերը միշտ ասում էր, որ ինքն իմ քեռին է, բայց ով, եթե ոչ ես, պետք է ասի նրան ողջ ճշմարտությունը։ If it's not me to tell him, nobody will tell him. UEFA-ի ղեկավարի խոսքով, սակայն Բլատերը պատասխանել է, թե ընտրարշավը լքելու համար շատ ուշ է և ինքը մինչև վերջ կշարունակի պայքարել FIFA-ի նախագահի պաշտոնի համար։ Իսկ ինչ է անելու Եվրոպական ֆեդերացիան, եթե Բլատերն այնուամենայնիվ այս անգամ էլ վերընտրվի։ On behalf what could be the result of the votation for the presidential election. Ելնելով նախագահի ընտրությունների քվեարկության արդյունքներից, մենք արդեն որոշում կկայացնենք։ Չի բացառվում, որ մենք որոշենք չմասնակցել FIFA-ի գործադիր կոմիտեի աշխատանքներին։ Գուցե այլ որոշում կայացվի, շատերը սակայն չեն ցանկանում այլևս որևէ առնչություն ունենալ այս FIFA-ի հետ։ Բառացիորեն մի քանի րոպե առաջ Ցյուրիխում հատուկ հայտարարությամբ հանդես եկավ ինքը FIFA-ի նախագահ Բլատերը, մերժելով իրեն ներկայացվող բոլոր մեղադրանքները։ Ես չեմ կարող հետևել բոլորին, բացի այդ մարդիկ, երբ որևէ վատ արարք են կատարում, նրանք նաև փորձում են թաքցնել այդ արարքները։ Դրա հետ մեկտեղ ես չեմ կարող հանդուրժել մի շարք անձանց գործողություններն ուղված FIFA-ի կազմականմանը։ Ամեն դեպքում կոռուպցիան այս կազմակերպությունում տեղ չունի, հայտարարում էր Պլատերը։ There can be no place for corruption of any kind.